Ադրբեջանի կազմում։ Դա առաջին հարցը։ Երկրորդ հարցը, Նիկոլ Փաշինյանին համարում եք քաղաքական դավաճան, թե չեք համարում։ Եվ երրորդ հարցը, օկուպացված տարածքները, որ ասում եք մենք խաղաղությամբ հետ ենք վերցնելու մեր օկուպացված տարածքները։ Սամվել Կարապետյանը հենց միայն Փրճոտ Անդեր Ալիևի կողմից ռոզիսկի տակ է։ Ոնց եք դուք խաղաղությամբ հետ բերելու այդ ամեն ինչը։ Գնալու եք խնդրեք, գնալու եք ինչ անեք, հատատա անեք։ Եթե իրանք չեն համաձայնվում, դուք ինչ եք անելու ախպեր։ Երեք հարց եմ ընդամենը բացում, դժվար է այդ երեք հարցին պատասխան տալ։ Բոլոր ուժերի դեմ հարցնում, բոլոր հաթ, էլ եմ ասում, կարաք տարբեր ձևի պատասխանեք։ Ճեպազրույցների ժամանակ մի հատ խնդրում եմ բոլոր լրագրողներին, ես ուղղակի չեմ ուզում մասնակցեմ այդ ճեպազրույցներին, որովհետև իրար հերթ չտալով ներվային կգնեմ այնտեղ թողնեմ կետամ։ Հարց տվեք այս մարդկանց, իմ 3 հարցս տվեք։ Ասեք ինչ եք անելու դուք։ Համ ես ուժեղ Հայաստանին, համ Բարգավաճ Հայաստանին, համ էլ են մյուսներին ովքեր որ կան, ով որ ինձ չեն պատասխան այդ հարցերին։ Պատասխան տվեք հանրային ձևով, Արսենին միք տվեք։ Ձեզի համար ապեր Արսենը փոքր մարդ է, հալալա, պրոբլեմ չունեք ապեր։ Պատպիշիկներս քիչ է, պրոբլեմ չունեք ապեր։ Ես չունեմ երգիր կորցնելու։ Ոչ ցարի առաջն եմ կզելու, ոչ է սուլտանի արա, լսում եք։ Պետք եղավ արժանապատիվ քելեմ, սարերը կռվեմ, հորս սարը, բայց ես մեկի դեմը չեմ կզի, արա, իմացեք։ Ես կարամ լավ ընկեր ունենամ, ես կարամ լավ սայույզնիկ ունենամ, լավ բանով։ Ինչ եք անում դրա համար։ Ոնց եք հանելու ադրբեջանցիներին դուք մեր սահմաններից, ոնց։ Եթե դուք ասում եք սահմանազատումով, հենա Նիկոլն էլ է ասում, դու ինչով ես տարբերվում։ Դու ինչով ես տարբերվում։ Միակ տարբերակը, որ դու գնալու ես Կրեմլ, խնդրելու ես Պուտինին, որ ինքը ինչ-որ կերպ կանչի դրանց Կրեմլ, ինչ-որ ձև։ Ու համաձայնության կանք, ինչ եք պայում էդի։ Եք վախենում ձեզ կաբեք Կրեմլի հետ։ Արդեն Պուտինը պրյամոտ ձեր համար այդ բանը արե։ Խոսքը ասե, սաղին ապեր։ Պուտինը դվայնո ստանդարտ ունեցող մարդ է, այս երկրում մենակ ինքը չէր քաղբանդարգյալ։ Դե թող սաղ քաղբանդարգյալների համար ասեր։ Թողեք սաղը հելնեն մասնակցեն։ Խի որ մենակ Սամվել Կարապետյանի մար ասեց։ Իմ համար հայրենասերը այսօր այն մարդիկ են, ով որ չկան մեր կողքին, այն մարդիկ են, ով որ հաշմանդամ դարձած են, այն մարդիկ են, ով որ եկել են ու այսօր լուր նստած են, ադամներն են կրճեցնում, թե երբ պետք է վերեշի ժամանակը թուրքին կզացնեն, դրանք են հայրենասեր։ Ոչ ես եմ, ոչ է դուք եք արա հայրենասեր։ Հելել եք միակ հայրենասերը գտանք մենք։ Միակ Սամվել Կարապետյան մեռնում ենք արի օգնի, տո չկա դες բան։ Ես չեմ ճանաչում իրան միակ հայրենասեր։ Հա ինքը շատ բան ունի արած, բա ինչ անենք մի։ Լուբոյ անողը կաթափ տավարեկս։ Պատպիշիկով եք մարդուն ճանաչում, հա? Են ձեր լծած պատպիշիկները չեն իմ մոտս, ամեն մի պատպիշիկը, ամեն մի հետևորդը, իմ հետ ընկերա, բրիլյանտա, ժեմչուգա է, սաղ հետ աշխատում եմ, սաղ հետ խոսում եմ, 5 տարի կոկորտս կոդրում եմ, ոչ մի բանից չեմ օգտվել այս պետության մեջը, միշտ գնացել եմ զոհեղությունների ու ես շատ գիտեմ ինչի, դուք պատպիշիկով եք մարդուն, կիլոյով եք չապում դուք մեզի, մենք ձեզի կիլոյով ենք չապելու, որը դենց է, ձեր փողերով չենք չապելու Իշկան ալիգարխ կա, հելել եք արավ, թապ եք տալիս վերեկաս, հերիք եղավ, բոլ եղավ։ Նիկոլ, դու էլ չես մնալու, չէ երազես, արա, չէ երազես, ձևը կգտնենք, քոքես քեզի կկտրենք, դու սիկտիչ կանենք քաղաքական դաշտից։ Սրանց կաբել ես ջաներիս, հա։ Մենք գիտես մենք է տուղ ծաղկանշներս թապ տվող մարդիկ ենք, հա։ Չեք ճանաչում Արսենին, ճանաչեք դուք Արսենին։ Դուք ինձի լավ չեք չապելու ձև է, լավ չեք, ես խոս չեմ, որ ինձի չաղացնեք նոր տարվան մորտեք, լսում եք ինչ եմ, ես մադաղացու չեմ դարնա, ես ես երկրի մեջ ընտանիք ունեմ, երեխեք ունեմ, թոր ունեմ արդեն, ես ես երկիրը չեմ տա թուրքին կամ ռուսին, լսում եք ինչ եմ ասում, իշկանը ով էլ ուզում է, բացի թուրքից գա մեր հետ ընկերություն անի, պիտի պրյամոյ մեր շահերը ասի, ոնց այնքը սպասարկելու, ես կան 100 տարի մեր հանձնած հողերը, ոնց այնքը հետ բերելու, մինչև դրա պատասխանը չտա, սիկտիրի ալնելու, ոն ալնելու ստեղից։ Արա կերակ կյանքեր ես արա, փողով եք մեզի չապում, հա,
Գիտեք համի մեսիմով երևի ասում է թե փողով տանք ախպեր վիզը ճարտես գյադու ինձի ինչ ասես կարող եմ մի ասում են արա լսեք արա ձեզնից վախեցող չկա այ ես ավելին ասեմ ձեր հին բարկերը կամ ռուսական բարկերը ստեղ Հայաստան չպետք գա լսում եք ինչ եմ ասում վզների հաստությունով չեք հարցը լուծելու ամեն մի տղու ով որ բան չի կարող ասել այսօր որտեղ մեր կողքի չէ սաղի տեղը գորալու եմ ասելու եմ որ չես կարանալու անես այսքան հայրենասերները սիրուն սարոշկե կթակած կաբած արա ինչ ունեք արած այս պետության համար եթե դուք մեմ անետը տվել եք 10 տարել եք այս պետությունից ու այս ժողովրդից քերտել եք ու կերտել եք սաղատ քերտում եք արա այս ժողովրդին Պատպիշիկով են չապում բլոգերներ, արա բլոգերը մի մասնագիտություն այդ մի չգիտեմ ինչ ասեմ ձեզի ուղեղները դաժե չի հասնում բլոգեր պիտի կարանաս է դառնաս բլոգ վարես ես այո քաղաքական բլոգեր եմ բլոգ եմ վարում քաղաքական ուղղվածություն չուզողի մաման լացածանեմ ես Չուզելով եմ ես մտել ես ամեն ինչի մեջը, տեսնելով որ ձեր նման խայտարակվածները, միլիարդատերերը, ժողովրդին կասացարածները ուզում են էլի նորից կան, կասացանել են ժողովրդին։ Ընձի հունի ցանած եք ուզում տենայք, խելոք սիրում պուբուշ արսեն եք տեսե որ սաղորն ասում եմ աղբեր խելոք եք, աղբեր խելոք եք, չէ արա ես չունեմ այրենիք գործնելու, ոչ ռուսի հետ, ոչ թուրքի հետ, արա լսում եք ինչ եմ ասում։ Եթե ռուսը adekvat չպայեց, adekvat առաջարկություն չանեց Հայաստանին, ուրեմն ինքը ստեղ պետք է չլինի, չպետք է լինի, ինչու համար, ապացուցեք ինձ ինչի պետք է լինի ռուսը ստեղ։ Եթե ինքը նորմալ առաջարկ չի անում իմ պետությանս, իմ ժողովրդից։ Անընդհատ 2 միլիոն հայով եմ ես բան անում, վախեցնում որ հեսա 2 միլիոն հայ ունենք այդտեղ։ Ես իրանց սաղի ցավն է տանեմ որ այդտեղ են ախպեր։ Իրանցից մեկն էլ ես եմ եղել, բայց ես միշտ իմ հաշիվ տվել եմ որ իմ համար կա պետություն Հայաստան, որի շահը իմ շահիցս բարձր է։ Ես թողել եմ այդ պետությունը եկել եմ Հայաստանից մեջը նստել եմ ու չեմ էր տայիշ մետեղ։ Ինձ չափ հեշ մեկը քննադատած կակ ես իշխանություններին արա։ Ընձի չափ հեշ մեկը Երևանի կենտրոնում քննադատած կակ, հելած վազած կակ ընտրություններին, վտանգած կակ ձեր ու ձեր երեխեքի կյանքը։ Դուք ընձի կիլոյով եք չափում արա, նեն չափեմ ձեզ կիլոյով որ այդ գալստուկները չուտեք էլ չկարանակ ուտեք։ Դուք ժողովրդի ուժը չգիտեք, հա ինչա։ Ես ձեզի ցույց կտամ ժողովրդի ուժը որն է։ Սաղիթ հատատ։ Չմտածեք Նիկոլին ադողը պետք է գա լյուբոյի դանդրի։ Չկա, ես եղածներից միջից մաղելու եմ, գնալու եմ մեգա, ես չեմ հանգստանալու։ Դռներդ սաղից զարգելու եմ, արա, իմ հարցից պատասխանը տալու եք։ Ընձի պիտի պատասխան տակ դուք, թե դուք Արցախի հարցը ինչ եք անելու։ 150,000 արցախահայերին չեք խապելու։ Դուք չեք կարանալու իրանց խապեք, լոլոկ արտակ 300,000 Տեղ եք սարկում աշխատատեղ, 300,000 ձեր գործարանների համար աշխատող եք դուք տանում, մի կնձի լոլոկ արտացեք, ինչ անվտանգության մասին 0% բան, հասկացանք ստամոքսը, մի քիչ առանց ստամոքսի բանա, գտել եք հա ժատին, որ ես ժողովրդի կեսի չադը ստամոքսով առաջնորդվում, բայց արժանապատվություն ունեցող մարդիկ էլ լիք կնեն, շատ են, ավելի շատ են, քանց դուք մետածում եք օրս արև Սաղին ուզում եք այդ ձեր քրողուցավ այդ 0%-ներով բանկերը 0%-ներով խապում են ախպեր, սաղը խապում են։ Ինձ ապացուցեք որ դուք գալիս եք Նիկոլիս լավալնելու։ Ապացուցելու միակ ճանապարհը ինձ դուք առանց կամերաների, թե կամերաների առաջ, իմ մոտ, ուրիշի մոտ, ոնց ուզում եք արեք։ Արցախից մասին խոսացեք թե դուք ճանաչում եք Ադրբեջանի գրողի տարած Ֆրանկիշտեն պետության մեջ թե չէ։ Դուք պատրաստ եք ցեղասպանության համար, ճանաչման համար վզները տնեք զոհաշեղանին։ Հարցեր ունեմ, արա իմս ազգային է հարցերը, սովածքը մեռնեմ կսակեմ, բայց ես արցախցիների այսօրվա վիճակը չեմ կարա նայեմ, արա, չեմ կարա այդ մարդկանց վիճակը նայեմ, հա իրանք ճորտո են պայում շատերը, լոլո խոսում են, բայց իմն են իրանք, արա, ունեն տեղը, այդ մարդիկ գերեզմները թողել են, արդեն 2 տարի, 3 տարի չեն գնում, ծաղիկ չեն, խունդ չեն կարող վառեն, արա, դուք հասկանում եք էդի, հելել եք, արա, 0% բանկին տոք կողքեմ է 0% էդ, Գնացեք ով որ այդ 0%-ներով բան առաջնորդվում ախպեր, գնացեք ինչ, այսպես բան չունեմ ասելու, գնացեք թուրքերի հետ -5% է տալու թուրքը քեզի,
բերելու է օրորի տակաստի վիզատ պոգի վրայից հետ։ Ախպեր մարդ բարձացեք, խոսացեք, բայց ես խնդրում եմ, էլի, իմ էմոցիաներով չպանանեք, ես ուղագի այսօր իմ աստեղս են հաստրել, այ աստեղս են հաստրել արդեն, էր վիճակի չեմ ես վապշե սրանց էլ հետին, 2 ամիս բանա մնացի արա, հեկյատները առել են ու արա, Աբու Հասանի հեկյատները, այն կողմնա պատում, այս կողմնա պատում, այնի անդեղ լոլոկ արտում, տոսատի ինչ ասեմ, թե դուք էդ ամեն ինչը կարակ անեք արա։ Անող տղեկը, ես էլ եմ ասում, անող տղեկը, ես ու դուք չեք, ես էլ եմ հանում էդ անող տղեկի շարքի ծնձի, ես էլ եմ ինձ էլ եմ հանում, ընդ չմտածեք ես մտել եմ այն շարքերի մեջ ու դեգ եմ գովում, անող տղեն արա, արելա իրանը, արելա, հիմի չի լոլոկ արտում արա, ես ամաչում եմ, եթե ես իմ թեկնածությունս պիտի դնեի, ես ով եմ, որ այդ թեկնածությունը դնեմ այսօր, ինչ եմ անում ախպեր, շատ քիչ եմ անում, արա այդ մարդիկ կյանքերն են վտանգ է, դու հմի կանել է սիպտակ սարոշկով, ես տղեն, ով որ կանել է, ով ես դու, բացի մարդներին նայեք, արա սաղ թրաշները սիրուն, մարդները զարտարած, դան կյանքում մի հատ պինցետ վերցրած չկան ծերները, կանել են հայրենասիրությունից են խոսում, չեք կարանալու, արա այս մարդկանց ուղեղները տապալեք դուք, չեք կարանալու, զզվել եմ ես թեզանից, սաղիցդ զզվել եմ արդեն։ Սրա մասին ես 2 տարի առաջ եմ ասել, որ մենք քակի առաջ ենք կանելու, այսպես մեզի բերելու են, ում ուզում են դրանց են հրամ ծնելու, ում ուզում են հրամ ծնելու են մեզի, ասելու են ընդրեք, էսա, կուզեք չեք, արա չեմ ուզում ես ես բորշիցելու դեմ, չեմ ուզում, արա եսի թունավոր բորշա, տանեք կամ ընձի ռուսաստրուկ կամ թուրքաստրուկ, արա ես ստրուկ չեմ, ես ստրուկ պաղող ազգ եմ, արա դու չեք հասկանում դու, դու չեք անհարգում իմ սաղնգազների արունը աղբեր, ես հազարամյակներով, Վարդան Մամիկոնյանից սկսած, Տիգրամեծից սկսած մինչև այսօր, այդ մարդկանց արունը դուք չեք զերոյացնում, ով եք դուք, փագեք Արցախի հարց, ով եք դուք գաք աղբեր, մեր անվտանգային լրիվ կողքի շպրդեք, մի բար չեն խոսում, զգում եք այս խզոները, մի բար թող խոսան Արցախից, սաղ վախեցած են, Սաղը վախեցած են Արցախի թեմա բարձած են, էլուր մնաց քո հայրենասիրությունդ, ես չեմ վախենում աղբեր, ղարսն էլ է մերը, մուշն էլ է մերը, վանն էլ է մերը, արարատն էլ է մերը, հետը ինչ-որ բանկը մորանակ ամոտ ընձի, Արցախն է, Նախիջևանն էլ, Արցախի հարտային դաշտավայրն է, սաղ մերն է ու ես պտի աշխատիմ իմ սերունդներիս հետ, որ իմ սերունդներս Այն ժամանակ հանգիստ նստեն, հեպ որ սաղին աղբեր կբերեն հետ, սաղին կսպասեն, ու իմաստուն կլնեն, ուրիշի ձերկով կմորտեն, չգիտեմ ես էլ ինչ ասեմ աղբեր, հերիք եղավ փողին վազեք ու փողի համար մադաղ եղնեք, Մերը ասելով, մարդկան չուժ մի կհավաքվեք, մարդը բնավորություն ունի մեռնելու, կորելու, փակվելու, մարդ նովա, որ մարդու շուրջ հավաքվում եք, ով ենք մենք, մարդ ընդամենը, չկա մարդը, չկա պրոբլեմը,
Ինչ եք ազնավորում մարդկանց Սամվել Կարապետյանին, տո ինչի Սամվել Կարապետյանի, ինչի ծրագիր առաջ չեք քաշում, ինչի ձեր ծրագրով չեք առաջնորդվում, ինչի, ասենք օրինակ Գագիկ Ծառուկյան, չէ, մարդիկ ուրիշ բան գրեցին, վերջապես ուրիշ բան գրեցին, ծրագիր են տալիս, օրինակ եմ ասում ես, մարդկանց շուրջ ինչի եք հավաքվում, ախպեր, խի, մարդը կարա մեռնի, այ ախպեր, հերու տնից տեղից, հիմի ես 5 վարգյան խոսում եմ, 5 վարգյան հետո կարա չրնեմ, ուրեմն ինչ իմ, եթե ես եմ հավաքի այդ ամեն ինչը, եթե ես եմ այդ ամեն ինչի բաները, ուրեմն էշտա որի այդ գործը, խի ախպեր Սամվել Կարապետյանը, խի, ես չեմ ուզում ազնավորեմ Սամվել Կարապետյանով իմ աբագան, ես ուզում եմ ծրագրով, ասեք ով եք, ուր եք եթում, ով եք եթում, ես իրանց թիմը նայում եմ, ոչ մեկին չեմ ճանաչում, չեմ ուսումնասիրել, ով են սրանք, ով են, այսինքն մեկին հանենք են բաներին մյուսներին բերենք, ինչու համար արա, մենակ նրա համար, որ ես թուրքերի հետ չեմ ուզում ապրեմ, Հիմի պիտի ասեն հետի քիչ ախպեր, չէ ապեն եթե դու ինձ տանում ես ուրիշ տեղ մորտվելու, ինձ ինչ տարբերություն որց եմ մորտվում ես, ապեն լավ է թուրքերի հետ քյալա կդամ, կսպանեմ, ախպեր էլ չեմ տա հասկանում ես, էլ չեմ դիմանում ես, ասում դու Նիկոլագան ես, խի ապեր, որ ձեզի չեմ ընդրում Նիկոլագան դարը, ինչով եք դուք տարբերվում Նիկոլի երկրպագուներից, ընդեղ զոմբի են ասեմ, դուք է Սամվել Կարապետյանի զոմբիներն եք, ինչով եք տարբերվում դուք, այ գիտեք որն է ձեր բանը, դուք մարդկանց եք առաջ քաշում հատորդ տալու համար, դուք հայրենիքի պայքարողներ չեք, սադի, սուդի, չգիտեմ ինչ եք դուք, զզվանկս գալիս է, թե այնտեղանց այդ յավնի կաբիկներից, որ հենց իրանց մասին խոսում ես մի հատ քննադատական ասում են դու բան ես, Պուտինի կեղդերից ես, հենց այս կողմին ես բան ասում, հարց ես տալիս, ասում են դու Նիկոլի կեղդերից ես, արա դուք եք կեղդ, համեն կողմը, որ ընձի դենց բան ասում, ես հենց ենա, որ չեմ ուզում կեղդոտվեմ ձեր նման, հասկանում եք իմ ու ձեր տարբերությունը որն է, ես քաքի մեջ եմ ընգած ձեր հետ միասին, սաղ վրես աղպեր, ցեխու եսի մինչը, ես 5 օր չեմ կանում գոռում, վայ ցեխոտել եմ, ես իշ մարդանցի ցեխը գցեց, ես մտածում եմ թե ոնց է ցեխը վրայիցս մաքրեմ, մաքուր կանեմ, արա ամոթ է արդեն, աշխարհի դեմը խայդարակ եղանք, ինչ հին ազգ, հին ազգը կարա սենց իշխանությունը սենց ընդդիմություն ունենա, հա, լուրջ եք ասում, հին ազգը կարա սենց անընդատ խապվի արա, անընդատ նագաշները լսեն, բա ուրա ձեր իմացությունը, ուրա ձեր գեների մեջները, ինքնա պաշտպանությունը ուրա չի աշխատում ձեր մեջ։ Վատ հարց եմ տվել, ախպեր, ասում եմ Արցախը ճանաչում ես թե չէ, վարդիկները դծել եք, չեք կարում պատասխան տակ, բան եք անում, Արսենի պատպիշիկներից շատ պատպիշիկ ունեցողներ են, այդ հարցը ուզում, ասենք հարցեր տան, չի լինի գնանք Արսենի մոտ, նրանց մոտ չգնանք, արա Արսենի մոտ մի կարեք, ում մոտ ուզում եք գնացեք, Արսենը խայպով շիկ չի եղել, չի եղնի, Արսենը ամիսներով ետես չի արել, որտև չի ասնում, ես գործ եմ անում գետնի վրա նույնպես, ես էկրանից են կոմ, ես եմ դիվաննի քշող են, չգիտեմ որտեղաներ նստած իրաց պրոֆեսորների ու ես շատ գիտեմ ինչ պարկովնիկներ ու ինչերի տեղ դրած տարբեր կոչումներ իրանց վրա ճտծրածներից չեմ ես հասկանում եք ինչ եմ ասում ես ես պատասխան տվեք ձեր անգամ ձեր սիրած ժուրնալիստներին դուք Արցախը ճանաչում եք Ադրբեջանի կազմի մեջ ճանաչելու եք թե ոչ եթե ոչ ապա ինչ եք անելու դրա համար Եթե ճանաչում եք, ապա դու ինչի ես գալիս, ինչով ես Նիկոլից տարբերվում։ Հարցեր, որոնք հուզում են ինձ ախպեր, ու մենակ ինձ չէ։ Ոնց ես այդ կաբիկներին հանելու այդ սարի վրա այդ ջերմուկի։ Ինչից ես պետք դու եթե դու գարանտ չես իմ անվտանգությանս։ Ես կհարգեմ այնտեղ ունեմ մարդունը, որ ուզում է իշխանություն դառնալ, կուկա կասի կդամ 24 ժամ, որից հետո սաղին գերբար եմ ախպեր։ Սաղին, արա այսի մեր տունն է, այսի մեր պետությունն է, այսի մերն է։
Հասկանում եք դուք։ Այն մարդիկ որ ասում են ում այրան հաշվին ես ուզում անել, կապիկներ, բա ում այրան հաշվին եք դուք այսօր ապրում։ Այդ տեղեկի այրան հաշվին եք ապրում ուրեմն դուք։ Ում այրան հաշվին եք դուք այդ հողերը ասեն ձեր սեփական հողերի պես բաժնում հետ տալիս արա։ Ում այրան հաշվին եք տալիս։ Այդ ամեն մի մետրի համար 10 հոգի մարդ է պարգե։ Դուք ով եք արա, ով եք որ այդ հողերը տակ։ Հայրենիքը ընդեղ է վեճանում, որտեղ որ քո զինվորը կանած է։ Ուզում ես մեծ հայրենիք ունես, ունում եք քո զինվորին պիտի ապահովես, որ ինքը ավելի հեռու կանգնի։ Եթե դու չես կարող զինվորիդ ապահովես, դու զինվորից ոչ մի բան չունես պահանջելու։ Ես չեմ կարող իմ զինվորիցս, հայ զինվորիցս պահանջեմ, որ ինքը վաղը Արարատը հետ բերի։ Ես դրա համար ինչ եմ արել։ Ինչն եմ ես պագաս արել, այսօր քիչ կերե, տվե պետությանս կամ զինվորից, որ ես իրանից պահանջեմ։ Ես չեմ կարող իրանից ոչ պահանջեմ, ոչ խնդրեմ։ Ինչքան տվել եմ ինքը 10 պատիկ ավել է արել է։ 100 պատիկ ավելն է արել։ Ավտոմատով ինքը էլ դրոնը սատկացրել։ 44 օր եկա աշխարհի մեծերի հետ կռվել է։ Այ երբ որ ես իրան կապահովեմ ամեն ինչով, իր գլխի վերայից անգամ ճանճը կվախենա թռնել։ Այդ ժամանակ ես իրանից կպահանջեմ իմ հայրենիքից լայնանալ։ Մինչև այդ ես կպահեմ եղածս ու կհզորանամ։ Ոնց եմ զրզվում, ասում է ուժը ես TikTok-ից։ Փարիզ ջան, ես քեզի հասկանում եմ, աղբերս ջնջի TikTok-ը, ես քեզ խորհուրդ եմ տալի, ջնջի։ Ես որ իշխանության գայ առաջինը TikTok-ը, վաբշե Հայաստանից կվերացնեի։ Լուրջ եմ ասում։ Լուրջ եմ ասում, մենք ստիպված ենք այս TikTok-ի մեջ, հարազատ։ Ստիպված։ Ես էլ եմ հոգնում, ամեն օր հոգնում եմ այս TikTok-ից, որովհետև խփում ես ոնց որ պադի խփես։